Պողոսյան։ Համեցեք, տիկին Պողոսյան։ Շնորհակալություն, պարոն փոխնախարար։ Ուզում եմ արձանագրել, որ այսօր այս դահլիճում առողջապահության նախարարը հաղորդում ներկայացրեց հանցագործության մասին, ասելով, որ տարիներ շարունակ գործատուի գործունեության կամ անգործության արդյունքում մարդիկ իրենց տները նստած ստացել են աշխատավարձներ պետական բյուջեից։ Ես խնդրում եմ, որ դուք դա համարեք հանցագործության մասին հայտարարություն և հասկանալ, թե ինչու է պետական բյուջեի հաշվին մարդիկ տունը նստած աշխատավարձներ ստացել և ինչու է գործատուն տարիներ շարունակ այդ ամեն ինչը հանդուրժել։ Ի միջի այլոց հուշեմ ձեզ, գործատուն այդ աշխատակիցները հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ՊՈԱԿ-ի աշխատակիցներն են, որոնց գործատուն առողջապահության նախարարությունն է։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Անկեղծ ասած, միգուցե դուք հարցը ձերն էր, դուք ավելի կենտրոնացած էիք լսում, բայց ինձ մոտ գոնե այդպիսի ընկալումներ չեղան։ Եթե ձեր մոտ եղել են, խնդրում եմ ներկայացրեք։ Շատ լավ։ Հա, սա նաև լրատվամիջոցով ֆիքսվում է, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը Արմեն Խալոյան։